Հունվարի 17-ին մեր եկեղեցու վերականգնողական կենտրոնը նշեց իր գործունեության վերսկսման 6-ամյակը։ Կենտրոնի տղաներն ու աղջիկները յուրահատուկ հանդիպում ունեցան իրենց ծնողների և հարազատների հետ։ Ներողություն խնդրեցին վատվարվելու և ցավեցնելու համար, ինչի արդյունքում հնչեցին վկայություններ, թե ինչպես է այս տարիների ընթացքում վերականգնողական կենտրոնի միջոցով Աստված գերբնական ձևով փոխել բազում կյանքեր, բժշկել, ազատագրել և փրկություն շնորհել։ Ներկաները միաբան փառաբանեցին և իրենց սրտի գոհությունը բարձրացրեցին տիրոջը։ Օրն ամփոփվեց համեղ ճաշկերույթով, ջերմ շփումով և իհարկե միաբան աղոթքով։